Oğlum çöne lave na hada selin budan bas yete verip şimdan negin bas kutona müsün budan sen marta ardakına taşkadan ki kenase kenase hayastan bas portare yek kaga kalsi et marta ilamuk çöne edoktusun istanalu Himyen embesi da sabrıma vres korumuna vera zargit marta ardakına taşkadan ki çıgırna işte tuğunun istazdığına poş çıgırna bastıgi dariyen marta abri inşa abri Koronavirüsü paçarov yoğurt ambok şan tuğunne mınatsel Paçara banelo vur çi kayeli tu selin mınatsek tane menk zerdeğe hoksta inç hoksta rapedu çüne merdeğe mesek Sin oknuçun kuka inç or ile karlı rubli anaşkadunak abeli şut angorç Մարդկանց համար գնացինք ներգայացանք չկա ձեր անունը ինչու համար որովհետև ավակ որդուս զրկել են Վրաստանի քաղաքացիությունից ինչի ինքը հայկական ազնագիր ունի հիմի պատճառը որն է որ ասենք մեկալը ուտել չի ուզի ապրիլ չի ուզի այդ ընտանիքի մնացած ընդամները ասենք 6 հոգի է մեր ընտանիքը բաղկացած 6 հոգին ապրիլ չի ուզի ինչ է մեր երեխաս հայկական ազնագիր ունի հա ազդեց յուրաքանչյուրին երևի դուշ չելելով մարդիկ աշխատանքի արդագան աշխատանքի չգնացին տեղում մնացին տեղում աշխատանք չունեին հենց այդ պայմաններում եկադաշվարությունները ստեղծվա ժողովրդի մեջ բայց չդենք հատը ուրտեղ օգնություն գտան ինչի գտան եփենդավե մեզի հասնի գա չի հասնի վերջը քիչմա գործեն տեղյակալենաս ես տեղյակա չեմ չդեմ ուրենք դիմի ուրտի դիմենք Բայց չենք ստացա աբիշնի